Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այս պահին ես գտնվում եմ Կիրանցում, դուք տեսնում եք պատը, ճիշտ ասած ինձ համար հիմա շատ բարդ է, որովհետև երկու ամիս առաջ այստեղ այս պատը չկար, և ես ազատ քայլում էի, և գնում էի դեպի կամրջի հատված այստեղից, բայց ինչպես գիտեք, կամրջը վերահսկողության տակ է անցնում Ադրբեջանի, այստեղ արդեն պատե դրված գյուղը փաստացի կիսված է, նշեմ, որ արդեն երկու ժամից ավել են մենք ինչ գյուղում ենք, մեր ամեն քայլափոխի այստեղ հետևում են ԱԱՀ աշխատակիցները, կարող եք նաև կադրում տեսնել, փորձում են խոչընդոտել, նույնիսկ այն պարագայում, երբ գնում ենք բնակիչների տուն, երբ բնակիչները ուզում են խոսել, նրանց հորդորում են, որպեսզի չխոսեն, և այստեղ աբսուրդը այն է, որ քիչ է Կիրանցիներին վտանգի առաջ են կանգնեցրել, թշնամու առաջ են կանգնեցրել, հիմա էլ իրենք են բնակիչներին փորձում վախեցնել, նշեմ, որ վախեցնելու մեխանիզմներից մեկն էլ այն է, որ փոխհատուցումները ըստ էության ամբողջությամբ և մի անգամից չեն տալիս, հա, խոսում են մասին, որ մաս-մաս են տալու, ոմանց արդեն իսկ նշվում է այստեղ, որ մաս-մաս տվել են, այսինքն գյուղացիներին այստեղ պահում են վախի մեջ, մի կողմից թշնամու գործոնն է, մյուս կողմից մեր ԱԱՀ աշխատակիցները ըստ էության թույլ չեն տալիս, որպեսզի լրատվամիջոցների հետ շփվեն, անկախ նրանից գտնվում են օրինակ լրատվամիջոցների ներկայացուցիչները այս պատի մոտ, որոնք իրենք անվանում են սահմանային գոտի, թե գտնվում են իրենց տանը, այսինքն այն մարդիկ, որոնք դուրս էին եկել պայքարելու և պարբերաբար իրենց ձայնն էին բարձրացնում, այսօր լրացվում են իշխանությունների կողմից տարբեր մեխանիզմներով, օգտագործելով ուժայիններին, օգտագործելով նաև փոխհատուցման ասացի գործիքը, ես ապշած եմ, ուզում եմ ձեզ նաև ցույց տալ այստեղի դպրոցը, հեռավորությունը պատից, նաև սա դպրոցն է, խնդրեմ, պատը, մյուս կողմում արդեն փշալարերն են, խնդրեմ, կրկին հորդորում են, որպեսի նկարահանում էստեղ չիրականացնենք, հետաքրքիր է, որ երբ Փաշինյանն է այցելում, ցանկացած կետում նկարահանումներ են իրականացվում, սահմանային շրջում գտնվելու, իսկ երբ որ ԿՊԱԿ-ները գալիս են, տեսա նկարահանում են անում, ԿՊԱԿ-ները ոչ մեկ չի գալի, ով գալիս է լրագրողներից, բոլորն են թույլ տվում, չէ, երբ որ օրինակ ԿՊԱԿ-ն պատգամավորները գալիս, խնդրում եմ անջատեք, ինձ կասեք, ես ինչ եմ, անդրադեք սահմանային ռեժիմի խախտում եք դուք, ինչ մա իրականացնում, դուք լսում եք, որ այստեղ պարբերաբար խոչընդոտում են, նշեմ, որ երբ դեպի բնակիչների տներ են գնում, նույն իրավիճակն է, մի վարկյան կանջատեմ, հանգիստ, ինչ է կարեք սահմանը պետական, հանգիստ ասացի,